Ողջույն։ Այսօր պարզելու ենք, թե որքան բաժակ, թեյնիկ, լամպ եւ դույլ է գնում նախագահի աշխատակազմն ամեն տարի։ 2011-ին նախագահի աշխատակազմը գնել է 30 պատի ժամացույց, հատը 3000 դրամով։ 2012-ին եւս 30 ժամացույց, հատը 5000 դրամով։ Իսկ 2013-ին 30 ժամացույցները գնվել են հատը 6000 դրամով։ Նախագահի աշխատակազմը 2011-ից 2013 թվականին գնել է նաև թեյնիկներ, տարին 35-ից 40 հատ, հատը 25-ից 30 հազար դրամով։ 3 տարում գնվել է 360 թեյի և սուրճի սպասք, 850 բաժակ, 150 ջրաման, 300 ալյումինե խոհանոցային սպասք, 95 սեղանի լամպ, 800 հատ կանոն, 760 հատ դույլ, եվրոդռների 105 կողպեք, հատը 15-ից 25 հազար դրամ և 460 հատակի խոզանակ, կամ, ինչպես նշված է պետբյուջեի գնումների անվանացանկում, շվաբր, այս ամենի վրա ծախսելով ավելի քան 12 միլիոն դրամ։ Հաջորդ շաբաթ կրկին պարզելու ենք, թե ինչ հետաքրքիր գնումներ են կատարվում քո գրպանից։